Ինչ եք առգրավել, բարև ձեզ։ Կասեք ինչ եք տանում կամ ինչ կտաք։ Ու ինչ վարույթի շրջանակներում եք խոզակցություն իրականացնում։ Կուռկետ ներքևն է, բայց ես ստեղ եմ, հարց եմ տալիս։ Չեք պատասխանում։ Չեմ պատասխանում։ Ինչու՞։ Հրահանգ կա, որ չշփվեք մեր հետ։ Կարող է լավ հարցեր չեմ տալի, կուզեք ուրիշ հարց տամ։ Բարի ճանապարհ։ Մի քիչ մեծ ավտոյով գայք գոնե, տեղ չեք անում։ Հիմա դուք ասեք, բարև ձեզ, դուք եք շտաբի պատասխանատուն, չէ՞։ Ձեր անունը ասեք։ Կարեն Դավթյան։ Պարոն Դավթյան, ինչ են փնտրում, ինչ արեցին։ Այ ջան, իմ կարծիքով էդ իրանց պետք է հարցնես։ Իրանք չեն խոսում, Թղթեր ամաչում էին են։ Գալի, որոշ թղթեր առգրավել են, տարել են։ Ինչ թղթեր առգրավեցին։ Ցուցակների հետ կապված կամավորները, ովքեր որ եկել գրանցվել են։ Բայց կոնկրետ այսքան վարույթ կար, օպերատիվ տեղեկություն ունեին ձեր հետ կապված եկել էին, թե ինչ էր, Չեմ ինչ կարող ասացին։ Դուք տեսաք վարույթի, այսինքն խուզարկության նաև սանկցիայի թուղթը։ Այո, տեսա խուզարկության սանկցիայի։ Ինչ էր գրած մեջը։ Խուզարկության, խուզարկեն գրասենյակը։ Հակակոռուպցիոն կոմիտեն էր։ Այո։ Իսկ համակարգիչ, հեռախոս առգրավել։ Համակարգիչը առգրավել են, հեռախոսներ են առգրավել։ Ձեր հեռախոսն էլ։ Ոչ, իմը չէ։ Շտաբում հեռախոսներ կային, տեղյակ չեմ հեռախոսներին։ Իսկ ձեր ինչ եք կարծում, ինչ որ վտանգավոր բան կարող են գտնել, որը Իմ մոտ կարող է ոչ մի ձեզ համ վտանգավոր բան չկա, փաստարկում ոչ մի հակաօրինական բան չկա։ նկատում եք այստեղ։ Այո։ Իսկ ինձ ասացին, որ այստեղ ձեր ընկերներից մարդկանց արդեն ձերբակալել են, հա, 2-3 հոգու։ Ճիշտն ասած նոր եմ դուրս եկել, տեղյակ չեմ։ Ես որ ասեմ չնկարես, էլի։ Դե նկարելու համար, դե ուրեմն սպասեք ավարտեմ, հետո եթե թաքուն բան ունեք ասել։ Թաքուն չի, Մանեսյանից տարել են, Մանեսյանը եւ իր տղուն տարել են։ Հա, այդ իմացանք, որ Մանասյանին տարել են, հա։ Իսկ իրանց ինչի համար են տարել, տեղեկ եք։ Ես չգիտեմ։ Մանասյանը էլ ցանցի պետն է նախկին այստեղի։ Հա։ Ժամը 8-ից իրանց հետ եմ, ես գործունեություն չի։ Ձեր տուն էլ են մտել։ Այո։ Հասկացա։ Բայց շտաբը աշխատելու է, շարունակելու է իր աշխատանքը։ Միանշանակ շտաբին ոչ մի խոչընդոտ չկա։ Լավ, լավ, շնորհակալ եմ։